Ստեփանակերտի պատկերասրահում հետաքրքիր շատ բան կարելի է տեսնել. Ծնողների քանդակն է որդու ձեռքով խաղաղություն Ղարաբաղցիքին։ Սո Սարգսյանի այս դիմականդակն էլ Սարգիս Բաղդասարյանը դեռ 1982 թվականին է հեղինակել։ Այդ ժամանակ հայ թատրոնի և կինոյի անվանի դերասանը 53 տարեկան էր։ Այս օրերին, սակայն, Ստեփանակերտի պատկերասրահում անցուդարձն այնքան էլ ակտիվ չէ։ Մեր նկարահանման պահին թերևս կտավների ու քանդակների լռությունն էր թագավորում։ Չէի կարող ասել, որ անտարբեր են մշակույթի հանդեպ, ուղղակի միգուցե ձմեռային այս ցուրտ եղանակների հետ կապված հոսքը այդքան ակտիվ չէ, բայց հույս ունենք գարնան ամառվա մոտիկ արդեն հոսքը կակտիվանա։ Եղանակը եղանակ, բայց պատկերասրահում նաև հանրային տեղեկացվածության խնդիր են տեսնում։ Ասում են, շատ հավանական է, ոմանք անգամ պատկերասրահի տեղը չիմանան։ Ընդամենը 6 ամիս է տեղափոխվել են, յուրաքանչյուր ամիս ցուցահանդեսներ են կազմակերպում։ Ապրիլի 7-ի արդիվ ուզում են կազմակերպել նոր ցուցահանդես նվիրված Մայրության գեղեցկության տոնին ու հրավիրում ենք բոլորին, բոլոր արվեստի սիրահարներին, հաճախեն, մասնակցեն մեր ցուցահանդեսներին։ Եթե երկրորդ հարկում միայն Սարգիս Բաղդասարյանի ստեղծագործություններն են, ապա առաջինում պատկերասրահի ֆոնն է՝ տարբեր հեղինակների կտավներ ու քանդակներ։